Ողջույն, հանրայինի եթերում եղիր առողջ բժշկական նախագիծն է։ Ես բժիշկ Վահե Տերմինասյանն եմ եւ բնականաբար այսօր ինչպես միշտ խոսելու ենք առողջության մասին։ Այսօրվա թեման նվիրված է բոլոր նրանց, ովքեր ունեն ալերգիկ քթահոսություններ, արցունքահոսություններ, հազ, փռշտոց։ Կարծում եմ դա կազմում է մեր բնակչության մոտավորապես 20-ից 40, գուցե անգամ 50%-ը։ Փորձենք հասկանալ ինչպես կարող ենք այդ մարդկանց օգնել։ Դիտում ենք տեսանյութը, հետո հրավիրում մասնագետին։ Եթե չլիներ ալերգիան, չէր լինի նաև Վիվալդիի տարվա եղանակները։ Իտալացի հանճարեղ կոմպոզիտորը ժամանակին որոշել էր կյանքը նվիրել կաթոլիկ եկեղեցուն, բայց ասթմայի նոպաները նրան խանգարում էին քարոզներ կարդալ։ Ի վերջո, Վիվալդին մի օր հանեց հոգևորականի սքեմն ու 27 տարեկանում գրեց առաջին ստեղծագործությունը։ Այսօր ասթման քրոնիկական ամենատարածված հիվանդություններից է, որի պատճառ կարող են դառնալ տասնյակ ալերգեններ՝ ծաղկափոշին, սնունդը, փոշու տզերը, բորբոսի սպորները, տնային կենդանիների թեփը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության 2023 թվականի տվյալներով մոլորակի ամեն 5-րդ բնակիչ ունի այս կամ այն տեսակի ալերգիկ հիվանդություն։ Ալերգիաները ոչ ինֆեկցիոն հիվանդությունների շարքում տարածվածությամբ 4-րդն են։ Վերջին տարիներին բարձրացել է մարդու զգայունությունը ալերգենների նկատմամբ։ Ալերգիկների թվի աճի գլխավոր պատճառներ են համարվում էկոլոգիական վատ միջավայրը, սթրեսները, նստակյաց կյանքը, հակաբիոտիկների անհարկի կիրառումը, արհեստական հավելումներով սնունդը։ Իդեպ, առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետները շեշտում են Ասիայի եւ Աֆրիկայի մի շարք երկրներում, որտեղ հավելումներով սնունդը փոքր տոկոս է կազմում, սննդային ալերգիաները հազվադեպ հանդիպող երևույթ են, ի տարբերություն արևմտյան երկրների, որտեղ տարեցտարի ավելանում են սննդից ալերգիաների դեպքերը։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, հրավիրենք մեր այսօրվա առաջին հյուրին, իսկ մեր հյուրը Էրեբունի բժշկական կենտրոնի ալերգոլոգիական ծառայության ղեկավար Քրիստինա Ջամալյանն է, դիմավորենք։ Ողջույն բժշկի։ Եթե այսպես ժանրին հետևելու լինեինք, հիմա պետք է բոլորով մի հատ փռշտայինք ու հետո ասեինք բարև ձեզ։ Եվ այսպես, մենք փորձում ենք զրուցել ալերգիկ խնդիրների մասին, որոնք տարվա տարբեր եղանակներին են հայտ գալիս, բայց այնուամենայնիվ գրեթե միշտ կան տարբեր հաճախականությամբ եւ փչացնում են կյանքի որակը։ Մինչ բուն թեմային անդրադառնալ, ես ուզում եմ առաջարկել մեր հանդիսատեսին քվեարկել, փորձել հասկանալ, երբ ինչ-որ մեկը գալիս է քթահոսությամբ, փռշտոցով, արցունքահոսությամբ, արդյոք եւ ասում եք, վայ, դու հիվանդ ես, ասում եք, չէ, մոտս ալերգիկ ռեակցիա է։ Արդյոք դուք կարողանում եք տարբերել ալերգիկ ռեակցիան եւ օրինակ սուր շնչառական ինֆեկցիան, նույն ինքը գրիպ ասածը։ Թող իրենք քվեարկեն, իսկ մենք խոսենք հենց այդ երևույթների մասին։ Ալերգիկ ռինիտով հիվանդները ունենում են այսպիսի գանգատներ՝ փռշտոց, արցունքահոսություն, քթահոսություն, աչքերի քոր, կոկորդի քոր, ականջների քոր, հիմա գնացինք առաջ։ Գլխապտույտ, գլխացավեր, ուշադրության, աշխատունակության անկում, սրտխփոցներ, զարկերակային ճնշման տատանումներ, ալերգիկ ռեակցիաների դուք կասեք ինչպես թե ստացվում է ալերգիկ հիվանդությունները կոնկրետ ալերգիկ ռինիտը ոչ թե տհաճ է, այլ վտանգավոր։ Ինչու՞, տրամաբանորեն, եթե ունենք դժվարաշնչություն քթով, թթվածինը սակավ է արյան մեջ, առաջին արձագանքը տալիս է գլխուղեղն ու սրտամկանը։ Եվ այդ վերոհիշյալ գանգատները պայմանավորված են հենց այդ հանգամանքով։ Ես որպես ալերգիկ ռինիտ ունեցող մարդ հիմա սկսեցի մտածել, արդյոք ես ունեմ ձեր նշած գանգատները։ Գուցե ես հիմա չեմ կարողանում կողմնորոշվել, որ գուցե այն պատճառով, որ ես հենց նկատում եմ այդ երևույթները, անմիջապես գնում եմ հակահիստամինային դեղամիջոց եմ ընդունում։ Կամ բազմաթիվ հակահիստամինային պրեպարատներ, դեղամիջոցներ, որոնք շատ լավ օգնում են։ Բայց կան մի քանի սերնդի։ Այո։ Եկեք բացատրենք տարբերությունները։ Տեսեք, ունենք 3 սերնդի հակաալերգիկ հակահիստամինային պրեպարատներ։ Խիստ ինդիվիդուալ է իրենց ազդեցությունը։ Եթե առաջին խմբի սերնդի համար գիտենք խմում ես, գնում քնում ես, ամենավատ բան։ Այսպես կոչված կողմնակի բացասական ազդեցություն, որը այնքան էլ ցանկալի չի բուժառուին։
Երկրորդ, երրորդ սերունդը չի առաջացնում, որովհետև չի անցնում հեմատոենցեֆալիկ բարիերը, այսինքն չունի քնկոտություն, չի ազդում աշխատունակության վրա, ուշադրության եւ այլն։ Բայց այդ իրենց ազդեցությունը խիստ ինդիվիդուալ է ցանկացած հիվանդի մոտ։ Հիվանդ կասում է ինձ առաջի սերունդը օգնում է, երրորդը ոչ, որոց տեության երրորդ սերունդը ավելի, այսինքն նույնպես կա այդպիսի բան։ 1. Երկրորդը, հիվանդ կասում է երրորդ սերնդի հակալերգիկ օգտագործում եմ առաջացնում է շշմածություն։ Դա նույնպես արկա է եւ ինձ չի զարմացնի եւ ես գրած է ոչ չի առաջացնում։ Ես չեմ վիճի այդ բուժառուի հետ։ Կարող է լինել։ Մենք պետք է ցանկացած բուժառուին առանցքային եւ ինդիվիդուալ մոտեցում ցուցաբերենք ըստ կարգավիճակի ստերականգատների օգտագործած դեղորայքի եւ այլն։ Այսինքն կարող է մեկ դեղորայքը քնկոտություն առաջացնի, մյուսը չառաջացնի։ Երկուսն էլ լինեն երկրորդ կամ երրորդ սերնդի։ Այո։ Երեխաների համար կան առանձին հաբեր, թե մենք նույն դեղամիջոցներն ենք օգտագործում։ Այո, ունենք երեխաներին համապատասխան չափաբաժնով, այսինքն ավելի ցածր չափաբաժնով։ Այո, նույնատիպի դեղամիջոցներն են։ Կարծում եմ երեխաներին առաջի սերնդի հաստատ չարժի։ Իհարկե։ Հաստատ մենք նախընտրում ենք երկրորդ եւ երրորդը։ Ցավոք սրտի վերջին տարիների ընթացքում եկել ենք այն եզրահանգման, այսինքն հիվանդությունն է ստիպել այդպիսի մոտեցում ցուցաբերել։ Մեկ հակալերգիկ արդյունավետ չի լինում։ Երբեմն նշանակվում է 2-ը, անգամ 3-ը, անգամ 4-ը։ Այդ իրավունքը մեզ տալիս է միջազգային ուղեցույցները։ Միաժամանակ, այո, մենք մինչև 4 հապ կարող ենք երկրորդ սերնդի հակալերգիկ դեղորայք նշանակել։ Հետաքրքիր է։ Պետք է զուգակցել հետո բուժման կուրսի մեջ, գրագետ բուժման, արդյունավետ բուժման մեջ չեն մտնում միայն հակահիստամինային պրեպարատները, օգտագործում ենք հակալեյկոտրինային պրեպարատներ, այսինքն մենք հակահիստամինով հանում ենք արդեն առաջացած գանգատը, հակալեյկոտրինով չենք թույլ տալի, որպեսզի նորը առաջանա, եւ այդ տանդեմը, այսինքն զուգակցված օգտագործումը տալիս է բավականին բարձր արդյունք։ Ամենահաճախ դա ամառային գարնանային ամիսներն են, երբ ծաղկում է ամեն ինչ եւ բնականաբար այդ ծաղկափոշին եւ այլն եւ այլն։ Բոլորը ովքեր տառապում են, իսկ տառապումի բնակչության գրեթե 50%-ը դրա մասին գիտեն։ Ինչպիսին է մոտեցումը ժամանակակից։ Մարդը, որ գիտի, որ ինքը ունի ալերգիա, սպասում է մինչև լինեն ախտանշանները ու գնում է վերցնում է իր, գիտի, որ իր վրա շատ լավ ազդեցություն է թողնում այս X դեղամիջոցը, այդ X դեղամիջոցը ընդունում է, թե մինչև ախտանշանների հայտ գալը սեզոնային ինքը ամեն օր պետք է դեղամիջոցը ընդունի։ Որն է ճիշտ տարբերակը։ Տեսեք, ամբողջ աշխարհը բոլոր հիվանդությունների մոտեցումներում ալերգիան բացառություն չի գնում է կանխարգելման վրա։ Այսինքն չենք սպասում, երբ առաջանա գանգատը, քանի որ հիվանդությունը կրում է քրոնիկ բնույթ, այսինքն հիվանդը կարող է անգամ ամսաթիվով ասել, երբ է իր մոտ սկսվում գանգատները։ Չպետք է սպասել իրեն, այսինքն շատ ավելի վաղ սկսել կանխարգելումը։ Տեսեք, ալերգիկ կոնկրետ ռինիտի հետ կապված մենք ունենք շատ կարևոր եւ շատ կիրառվող եւ արդյունավետ միջոց։ Կոչվում է սպეციფიկ հիպոսենսիբիլիզացիա։ Ինչ է իմաստը։ Այսինքն մենք հիմա գնացինք բուժական տարբերակի։ Այո, բուժական եւ շատերը ցավոք սրտի դրա մասին չգիտեն։ Իրենք մտածում են, որ դատապարտված են ամեն գարնան ամռան սեզոնին իրենք դեղորայքը խմելով, ինչ որ ձևով համակերպվելով, լավ մի փոքր քթահոսություն կա, լավ ոչինչ մի քիչ շտկվեց, մի փոքր քթով դժվարաշնչություն կա, նույնպես կարողացա ոչ, պետք է ստանանք կյանքի բարձր որակ եւ դա հասանելի է եւ կարելի է իրականացնել։ Ինչպես։ Հիմա տեսեք, բուժառուին կանչում ենք ձմռանը, կբացատրեմ հիմա ինչու, որովհետեւ իմաստը ինչպիսին է։ Նախապես դրեցինք փորձերը։ 15 րոպեվա ընթացքում տեղային տեսանելի է, շատ տեսանելի եւ պատկերավոր, որոնք որ կարմրեց եւ այտուցվեց, այդ ալերգենը կոնկրետ տվյալ անձի համար համարվում է դրթիչ գործոն։ Կոնկրետ հիվանդի համար պարզեցինք ալերգենները, պատրաստում ենք իր համար անհրաժեշտ պատվաստանյութ։ Նոսրացնում ենք եւ սկսում ենք քիչ չափաբաժնից միջև շատը մի քանի օրերին ընթացքում ներարկել։ Այսինքն նույնը նույնով։ Իսկ ինչու ձմռանը, քանզի ծաղկման շրջանում եթե մենք կրկնակի չափաբաժին ներարկենք, հիվանդը կարող է բավականին ծանր վիճակում հայտնվել։ Խուսափելով դրանից կատարում ենք այն ժամանակ, երբ որ բնական ծաղկունք չկա։ Արդյոք սա ամբողջովին մեզ ազատում է, թե ունի ժամանակավոր բնույթ այս բուժումը։ Դա կապված է հիվանդության ծանրությունից, ընթացքից եւ խիստ նույնպես ինդիվիդուալ է։ Կուրսը տևում է
4-ից 5 տարի, այսպես ասած 4-ից 5 ձմեռ։ Մենք իրականում ունենում ենք, եթե ժամանակին պարտաճանաչ դիմաց բուժառու է, կարող եմ հստակ ասել, որ մենք ունենում ենք գրեթե 100%-անոց արդյունք, այսինքն գնում ենք ամբողջովին վերացման հիվանդության։ Բայց եթե ծանր ընթացքներ է, ոչ թե չունենք արդյունք, այ ունենք մեծ արդյունքի ինչ առումով։ Եթե միջև այդ ստանում էր հորմոնային պրեպարատներ, այսինքն ներարկման տեսքով, երբ որ ընդունում էր բազմաթիվ օրեկան 3-4 անգամ հակահիստամինային դեղորայք, քթային նազալ սպրեյներ հորմոնային, կրճատվում են, գրեթե կարող է 1 հապ շաբաթական 1 անգամ ընդունել կամ օրը մեջով եւ իրան ամբողջովին բավարարի դա։ Հղիներին կարելի է հակահիստամինային պրեպարատներ, այսինքն հակաալերգիկ դեղամիջոցներ հղիներին թույլատրելի է թե ոչ։ Գրեթե ամեն 4-րդ, 5-րդ հղին տառապում է այս կամ այն ալերգիկ հիվանդությունով։ Ամենատարածված ալերգիկ ռինիտն է իրենց մոտ։ Իդեպ ունենք այսպիսի դրվագներ։ Երբևիցե չի ունեցել հղիության ընթացքում նոր է իհայտ եկել։ Կան հղիներ, որոնք որ ունեցել են հղիության ընթացքում ավելի ցայտուն է դարձել։ Ունենք հազվադեպ ցավոք սրտի, բայց հղիներ, որոնք ունեցել են հղիության ընթացքում վերացել է, այդպես էլ է լինում։ Ծննդաբերելուց հետո նորից իհայտ է գալիս, այսինքն մի քիչ անկանխատեսելի է, բայց առկա են այդպիսի դեպքեր։ Տեսեք, հղիության ժամանակ ես միշտ բացատրում եմ ցանկացած հղիին։ Ավելի վտանգավոր է գանգատը թողել, քան իր դեմ պայքարել։ Պատկերացնենք հղի, որը ամեն առավոտ մոտ 30 անգամ փռշտոց է ունենում։ Արգանդի կարող է տոնուսը բարձրանալ եւ մենք ունենանք վիժման սպառնալիք։ Պատկերացնենք հղի, որով քթով նորմալ չի կարողանում շնչել, չի ստանում թթվածին, երեխան ունենում է աճի եւ զարգացման խնդիր, այսինքն երբ որ կշռաքարին դնում ենք հնարավոր վտանգը դեղից եւ իրավիճակը միանշանակ հաղթում է դեղորայքի ընդունում։ Սովորաբար երկրորդ եւ երրորդ սերնդի հակաալերգիկները կարճ չափաբաժնով խնդրում եմ չխուսափել հորմոնային նազալ սպրեյներից, որոնք կարճաժամկետ բավականին արդյունավետ են լինում մեր ժամանակակից բժշկական աշխարհում, կան նազալ սպրեյներ, որոնք առաջացնում են լորձաթաղանթում պատնեշ, որոնք այո, մեխանիկորեն չեն թույլատրում, պարզապես որպեսզի ալերգենը ներծծվի արյան մեջ, եւ դրանք ընդհանրապես անվտանգ են եւ կարելի է բավականին երկար ժամանակ օգտագործել։ Այսինքն մենք հստակ ունենք մոտեցում, ես հորդորում եմ, հղին չպետք է ունենա ալերգիկ ռինիտով գանգատներ, դա ավելի վտանգավոր է, քան բացասական ազդեցությունը դեղորայքի։ Շատ շնորհակալ եմ, իդեպ մենք ունենք պատասխանները նաեւ մեր հանդիսատեսի, իսկ պատասխանները հետեւյալն էր, որ 20%-ը կարծում է, որ ինքը կարող է տարբերել ալերգիկ քթահոսությունը սուր շնչառական ինֆեկցիաներից։ Ես երևի թե այնուամենայնիվ ինձ կդասակարգեի այն 80%-ին, որովհետև իսկապես շատ դժվար է եւ խաբուսիկ է լինում։ Ալերգոլոգը կարծում եմ այդ ամենը կարողանում է անել շատ ավելի մեծ հավաստիությամբ ու հեշտությամբ։ Հիշեցնեմ, որ մենք այսօր հրաշալի զրույց ունեցանք Էրեբունի բժշկական կենտրոնի ալերգոլոգիական ծառայության ղեկավար Կրիստինա Ջամալյանի հետ։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ։ Ալերգիկ հիվանդությունների բուժման գործընթացում ամենակարևորն ու բարդը ալերգենի հայտնաբերումն է։ Այսօր դա արվում է ընդամենը մի քանի րոպեում, ժամանակակից թեստերի օգնությամբ։ Բացի արյան միջոցով ալերգենների որոշումից, մենք ունենք շատ պատկերավոր մաշկի վրա կատարվող փորձերը։ Բազմաթիվ ունենք աշխատակիցներ գրադարաններում, գրադարանավար կամ առհասարակ բանկի աշխատող, որը որ արխիվային թղթերի հետ ունենում էր ինչ-որ մի առնչություն եւ առանց պատճառի անհասկանալի ունենում էր փռշտոց, քթահոսություն, արցունքահոսություն կամ մաշկային որևէ արտահայտում մաշկաբորբի տեսքով եւ չէր կարողանում հասկանալ ինչն է պատճառը։ Տեստի միջոցով պարզվեց, որ տվյալ անձը ունի գրադարանային փոշու նկատմամբ արտահայտված ալերգիա։ Հայաստանում ալերգոլոգիական առաջին ծառայությունը ստեղծվել է Էրեբունի հիվանդանոցի հիմքի վրա 1985 թվականին։ Տարիների ընթացքում ոլորտում ներդրվել են հետազոտման եւ բուժման բոլոր նորարար մեթոդները, եւ այսօր ալերգոլոգիան դարձել է հայաստանյան բժշկության զարգացած ճյուղերից մեկը։ Հիմնական այն շեշտը, որ դրվում էր հիվանդության արտահայտումը վերացնելու համար, հիմա գնում է նրան վրա, որպեսզի թույլ չտալ, որ առաջանա դա։ Ալերգոլոգիական ծառայությունում գործում են ալերգիկ հիվանդի գրագետ եւ անվտանգ բուժման բոլոր կարևոր նախապայմանները։ Դրանցից է օրինակ ցերեկային ստացիոնար բուժօգնությունը։
Առաջներում շատ ընդունված էր, երբ որ կաթիլային բուժումը հիվանդը ընդունում էր տնային պայմաններում, որը իհարկե ուներ իր վտանգները եւ այժմ էլ նույնպես կիրառվում է եւ ունի իր վտանգները։ Հնարավոր է ճնշման տատանումներ, ճնշման անկում, ճնշման բարձրացում, վիճակի վատթարացում եւ այլն։ Այդ պատճառով ցանկալի է խուսափել տնային պայմաններում կաթիլային բուժում ընդունելուց եւ Էրեբունի բժշկական կենտրոնը ունի այդ հնարավորությունը մատուցելու ցերեկային ստացիոնար բուժում ասվածը, այսինքն հիվանդը գալիս է ստանում է իր բուժումը, կատարվում է դինամիկ հսկողություն, վստահ ենք, որ հիվանդը լավ է զգում, ստանում է իր կաթիլայինը եւ գնում է առօրյա գործերին։ Դեղորայքային բուժումից բացի ալերգիկ հիվանդներին հաճախ օգնության է հասնում պլազմաֆերեզ սարքը, որը կարճ ժամանակում մարդու արյունն ազատում է ալերգեններից։ Ալերգենները սովորաբար ցիրկուլացվում են արյան շիճուկում։ Պլազմոֆերեզի ապարատը թույլատրում է զտել արյունը, առանձնացնել կարմիր մասսան, այսպես կոչված, այսինքն էրիթրոցիտները, տրոմբոցիտները եւ շիճուկը, որում գտնվում են ալերգենները։ Կոպիտ ասած մեխանիկորեն այդ ալերգենները դուրս են մղվում օրգանիզմից։ Պրոցեդուրան կոնկրետ կիրառվում է եւ սրված վիճակում եւ տալիս է շատ բավականին բարձր արդյունքներ եւ քրոնիկ հիվանդների լավ լինելու շրջանը երկարացնելու համար պրոֆիլակտիկ նպատակով կարող է պլազմաֆերեզը 3-ից 5 պրոցեդուրա ստանալ տարին 1 անգամ եւ կանխարգելի ալերգիկ հիվանդությունների սրացումը։ Էրեբունու ալերգոլոգիական ծառայությունում առանձնահատուկ ուշադրություն է դարձվում հղի կանանց բուժման ընթացքին, քանի որ վերջին տարիներին ալերգիկ հիվանդությունների ակտիվացում է նկատվում հղիների մոտ։ Անկախ տարիքից կամ ֆիզիոլոգիական վիճակից ալերգոլոգների գլխավոր նպատակը մարդու կյանքի բնականոն ռիթմը պահպանելն է, առանց ալերգիայի հետ կապված հավելյալ սթրեսների։ Հիմնական բուժման նպատակն է ոչ թե բացառել կոնտակտը ալերգենի հետ, այսինքն գտնել հեշտ տարբերակ, ունես կենթանի տնից հեռացրու, այդպես չի, ունես մասնագիտություն, փոխի մասնագիտություն, դա հարց չի լուծում։ Շուտով այդ օղակը սկսում է սեղմվել եւ այդ հիվանդին, եթե գնանք այդ ուղիով, ստիպված պետք է լինենք ասել ապրել բարոկամերայում։ Մեր նպատակն է նվազեցնել զգայունությունը, տարբեր ալերգենների նկատմամբ եւ ապրել լիարժեք կյանքով։ Հավելումներով սնունդը, աղտոտված միջավայրը, սթրեսներն ու կենցաղային քիմիան ալերգիաները վերածել են 21-րդ դարի համաճարակի, ու եթե նախկինում ալերգիաների սրացումները լինում էին գարնանը, այսօր ալերգիաները չեն ենթարկվում սեզոնային եւ ոչ մի կանոնի։ Օգնության են հասնում բուժման նորագույն մեթոդները, որոնց շնորհիվ կարելի է ապրել ալերգիաներով եւ չկորցնել կյանքի համն ու որակը։ Շարունակենք հաղորդումը ծնողների դպրոց հատվածն է եւ ես ուզում եմ միանգամից հրավիրեմ այստեղ մանկաբույժ Գայանե Հովհաննիսյանին։ Դիմավորենք։ Շնչառական ինֆեկցիաների մասին խոսել էինք, տարբեր պատճառներով քթահոսությունից խոսել էինք, հիմա մնացել էր մեր ալերգիաները, որը որ շատ մեծ խումբ է իրենից ներկայացնում ու հիմա պետք է փորձենք ասել, թե ինչ անել, ինչու է նախ եւ առաջ այս երեխաները ինչու են տառապում, որովհետեւ շատ է կյանքի որակը գցում եւ ինչ անել։ Ալերգիկ ռինիտները երեխաների շրջանում եւս տարածված խնդիրներից են հանդիսանում։ Ինչով ենք տարբերում ալերգիկ ռինիտները ինֆեկցիոն ռինիտներից, ինչը որ դուք նշեցիք, նախ շատ հաճախ զուգակցում են աչքերի կարմրությամբ, քթի փակվածությամբ, քթի քորով եւ հաճախակի փռշտոցներով։ Եվ քթից միշտ արկա է ջրի քլորձային արտադրություն թափանցիկ։ Ինչ վտանգ է իրենց ներկայացնում։ Ալերգիկ ռինիտները, ինչպես դուք նշեցիք, բավականին վատացնում են երեխայի կյանքի որակը։ Երեխայի առողջության հետ կապված պետք է նախ տարբերակել եւ դիմել բուժօգնության, քանի որ կյանքի որակն էր վատանում, ինչպես նշեցինք։ Իսկ կարող է ասենք լուրջ ալերգիկ ամենավախենալու ռեակցիան լինել ռինիտ ունեցող, քթահոսություն ունեցող երեխայի մոտ, թե սրանք տարբեր պատմություններ են, թե սա ընդհանրապես դրսևորումներից մեկն է, մեկ էլ տեսակ։ Տարբեր պատմություններ են խոսում, բայց ալերգիկ ռինիտ ունեցող երեխայի մոտ չի բացառում անաֆիլակտիկ ռեակցիան այլ ալերգենի նկատմամբ, որը կարող է առաջացնել։ Այսինքն մենք արդեն գիտենք, որ ռիսկի խմբում են։ Երեխաները այո, ալերգիկ ռինիտով հանդիսանում են ռիսկի խմբում եւ իրենք ռիսկի խմբում են նաեւ
բրոնխիալ ասթմայի տեսակետից, ինչի մասին արդեն խոսել ենք, եւ ցանկացած ալերգիկ դրսևորումներ այս երեխաների մոտ խաչաձև ալերգիաներով պայմանավորված կարող են ունենալ։ Ահա։ Երեխայի մոտավորապես ինչ տարիքից մենք կարող ենք, չի կարող այնպես լինել, որ երեխան ծնվեց ու միանգամից իր մոտ ալերգիկ ռինիտ կա։ Այնուամենայնիվ մի քիչ պիտի մեծանա, մի հատ դեսենսիբիլիզացիա տեղի ունենա եւ այլն, ժամանակ է պետք։ Որպես այդպիսին ալերգիկ ռինիտի դրսևորումներ մոտավորապես 1 տարեկան, 1.5 տարեկանում մենք արդեն կարող ենք տեսնել առաջին դրսևորումները, երբ որ մայրը գանգատում է երեխայի քթի փակվածությունից, որը զուգակցվում է աչքերի կարմրությամբ, հաճախակի արցունքահոսություններով եւ փռշտոցներով։ Լորձաթանթի գրգռվածություն, այդուց մենք հասկանում ենք, որ երեխայի մոտ կարող է առաջանալ թթվածնային քաղց, եթե այդ երեխայի մոտ թթվածնային քաղց ուրեմն այդ երեխան կսկսի վատ մեծանալ, այդ երեխան կսկսի վատ ծնվել, կսած ծնոտը կարող է փոփոխվել, վերջացրած գլխուղեղը կսկսի վատ աշխատել, այսինքն մենք կունենանք նաև ինտելեկտուալ զարգացվածության հապաղում Իհարկե չենք թողնում, ժամանակակից բժշկագիտությունը հասել է նրան, որ ունենք տարիքին համապատասխան բավականին լավ ազդեցության հակահիստամինային դեղեր, բավականին քիչ կողմնակի էֆեկտներով, որով կարելի է երեխայի եւ վիճակը թեթևացնել եւ չբարդացնել հենց ալերգիկ ռինիտը եւ չունենալ այլ կողմնակի էֆեկտներ։ Անպայման զբաղվում եք ձեր երեխայով, մանկական ալերգոլոգներ կան։ Ամենակարևորը, որ դուք չվերաբերեք այդ քթահոսությանը, դե լավ, ոչինչ, ալերգիա է, դե լավ, ոչինչ, դրանից ոչ մի վախենալու բան չի։ Վերագրում են շատ հաճախ մրսածությանը, որը երբեք չի։ Բացի նրանից, որ մրսածության ընդունում են, բայց բացի նրանից, որ մրսածության շատ հաճախ ասում են, դե լավ, հիմա երեխա է, էլի թող մի քիչ էլ քթից հոսի։ Ոչ, քթահոսությունից բացի այդ երեխայի մոտ բավականին լուրջ խնդիրներ կարող են առաջանալ զարգացման հետ կապված, եւ հետո դուք կզարմանաք, ինչու ձեր երեխան հետ մնաց իր տարեկիցներից, իր հասակակիցներից։ Այնպես որ զբաղվեք, հետևեք եւ բուժեք ձեր երեխաներին։ Իմ հյուրը այսօր Գայանե Հովհաննիսյանն էր, մանկաբույժ, մենք խոսում ենք ալերգիկ ռինիտների մասին։ Մնացեք մեզ։ Եվ այսպես հարգելի հեռուստատողներ, շարունակում ենք հաղորդումը, խոսում ենք կարևորի մասին, իսկ կարևորն այսօր կաթն է։ Իմ հյուրն է Երեմյան ընկերությունների խմբի գլխավոր տնօրենի տեղակալ մարքեթինգի եւ հաղորդակցության դեպարտամենտի ղեկավար Լուսինե Երեմյանը։ Ողջույն։ Բարև ձեզ։ Վերջերս դուք ստացել եք Հայաստանում առաջինը եւ միակը մանկական կաթի վկայականը։ Ինչ է իրենց ներկայացում մանկական կաթը։ Կաթը էլի, ինչ տարբերություն։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ մենք վերջերս ստացանք մանկական կաթի վկայական եւ պիտի ասեմ, որ շուկայում մենք առաջին կաթնամթերք արտադրող ընկերությունն ենք, որ ստացանք այդ վկայականը։ Եվ վկայականը խոսում է այն մասին, որ արտադրողը ներկայացնում է 100% բնական, անարատ եւ ակարգի կաթ, որակական բոլոր հատկանիշներով եւ այն կարող է տրվել նախադպրոցական եւ դպրոցական տարիքի երեխաների համար, ինչպես նաեւ մեծերի համար է այն շատ օգտակար, ինչի երեխաների մենք կարող ենք օգտագործել։ Ինչի երեխաների համար օգտակար է, բնականաբար մեծերը առավել մեծ հաճույքով պետք է դա օգտագործեն։ Թե չէ հիմա երեխաները կվերցնեին ու կասեին վերջ սա մեր մանկականն է, դուք իրավունք չունեք։ Իսկ հիմա ծնողները կարող է ձեռքից խլեն, ասեն ոչ բալիկ ջան, մենք էլ կարող ենք այդ կաթից խմել։ Սերբից սեղան գաղափարը ինչ է իրենց ներկայացնում։ Երեմյան ընկերությունների խումբը իր կաթնամթերքով հանդիսանում է առաջին եւ միակ ընկերությունը ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ չեմ վախենա ասել նաեւ տարածաշրջանում, որ գործում է սերմից սեղան հայեցակարգով։ Ինչ է նշանակում սա։ Սերմից սեղանը դա ոսկե ստանդարտն է եւ խոսում է կաթնամթերքի այդպես էլ պետք է լինի։ Այդպես ցանկալի է որ լինի, որպեսզի ստացվի ակարգի բարձրորակ, անարատ, բնական կաթը։ Եվ մեր ընկերությունը միակն է, ինչպես ասացի, եզակի ընկերություն է, որ գործում է այս հայեցակարգով եւ ինչ է իրականում դա ներկայացնում իրենից։ Դա նշանակում է, որ մենք վերահսկում ենք կաթնամթերքի արտադրության ողջ գործընթացը, ողջ արժեշղթան։ Այսինքն կոպիտ ասած ինչ է կերել այդ կովը։ Ավելին, կերը արտադրվում է սեփական դաշտերում եւ հաշվի առնելով այն բոլոր սննդային օգտակարությունը, որ անհրաժեշտ է մեր տոհմային ցեղատեսակ կենդանիներին, որպեսզի նրանք հնարավորություն ունենան արտադրելու, տալու որակական բարձր հատկանիշներով օժտված այն կաթը, որը անհրաժեշտ կլինի մեր հասարակությանը առողջ լինելու համար։ Ակարգի կաթ, բարձրորակ, բնական եւ բոլոր վիտամիններով լեցուն։ Այստեղ պետք է մի կարևոր հանգամանք ասեմ։ Մանկության ընթացքում ակարգի 100% բնական կաթի օգտագործումը նախադպրոցական եւ դպրոցական տարիքի երեխաների շրջանում հանդիսանում է կալցիումի, կալիումի,
վիտամին B-ի, վիտամին D-ի, ֆոսֆորի, ցինկի, սպիտակուցների, այո, բոլոր բնական վիտամինների մի պարարտ աղբյուր է դա։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև այն հանգամանքը, որ ամեն առավոտ այս բարձր կարգի կաթնամթերքի օգտագործումը երեխաների շրջանում ակտիվացնում է նրանց, նախ նպաստում է երեխաների աճին, զարգացմանը, տալիս է նրանց ակտիվ, առույգ, աշխույժ լինելու հնարավորություն, նաև ճանաչողական պրոցեսներն է, այսպես ասած, զարգացնում, մեծացնում եւ չխոսենք նաև, այսինքն կարիք չկա այնքան խոսելու այն մասին, թե ինչպես է օգնում երեխաների ոսկրային համակարգի զարգացմանը, մկանային համակարգին եւ իմունային համակարգին։ Ես մի քանի անգամ զրուցել եմ կաթնարտադրող ընկերությունների հետ, ինձ բացատրել են, որ տարվա տարբեր սեզոններին չես կարող ստանալ նույն քանակությամբ կաթ եւ ստիպված այո մենք տարվա ինչ որ եղանակին օգտագործում ենք թարմ կաթ, ինչ որ սեզոնների չի բավականացնում կաթը եւ մենք օգտագործում ենք կաթնափոշի։ Իսկապես այդպես է։ Իրականում շատ լավ հարց է եւ ուղղակիորեն առնչվում է, կապվում է Սերմի Սեղան հայեցակարգի հետ, այս բիզնես մոդելի հետ, որ մեր ընկերությունը իրականացնում է։ Քանի որ մենք, ինչպես ասացի, միակ ընկերությունն ենք, որ գործում ենք այդ հայեցակարգով, այսինքն մենք ցանում ենք այն կերը, որը որ մեր կովերը պետք է ուտեն եւ տան այն արտադրանքը կաթնամթերքը, որը մենք կարող ենք օգտագործել եւ օգտագործում ենք, ապա մենք ըստ էության ապահովում ենք թարմ սննդային բոլոր բարձր արժեքներով լեցուն այն անասնակերը, որը կովը ուտում է ողջ տարին։ Այսինքն մեր կովերն ապահովված են այդ սննդանյութերով եւ կարողանում են 365 օր մեզ տալ բարձր սննդային արժեքներով կաթը, ակաչի կաթը, որևէ սեզոն, որ ասենք այդ տարվա այսինչ սեզոնին, այն տարվա 11 ամիսը թարմ կաթեր, մի ամիսը կաթնափոշի։ 365 օր մենք արտադրում ենք ակարգի բարձր որակի կաթ։ Ինչպես ասեցի, մենք միակն ենք Հայաստանի Հանրապետությունում, որ գործում է այդ մոդելով։ Ես ուրախ եմ։ Եվ ավելին ասեմ, Սերմի Սեղանը նաև չի ավարտվում կովերի համար, մեր սպառողների համար, բացառապես շահում են բոլորը։ Այո, եւ Սերմի Սեղան հայեցակարգը չի ավարտվում դրանով, նաև շատ կարևոր է հասկանալ այն հատվածը, թե ինչպես է այդ կաթը ստացվում, ինչպես է այն տեղափոխվում դեպի կաթի գործարան եւ ինչ մեթոդներ են այդտեղ օգտագործվում։ Այստեղ շատ կարևոր է խոսել փակ ցիկլի մասին, թե ինչպես է կաթը ավտոմատ կթվում առանց որևիցե մարդկային ներուժի օգտագործման, այսինքն միջամտության, եւ փակ ցիկլն խոսում է այն մասին, որ չկա հպում կաթի եւ օդի հետ, որը նվազեցնում է բակտերիաների մուտքը դեպի կաթ։ Եվ փակ ցիկլով կաթը հասնում է դեպի գործարան, հատուկ սառնարանային մեքենաներով եւ տալիս շշալցվում է ապակյա տարաներով եւ ուղարկվում է դեպի մեր սպառողներին։ Վերջին հարցս ոչ մասնագետը, ոչ բժիշկը, ոչ արտադրողը, այլ սովորական սպառողը, որ մտնում է խանութ եւ փորձում է օգտագործել, չի ուզում լսել ոչ մեկին, չի ուզում գնալ գովազդի հետևից, այլ ընդամենը ուզում է իր գիտելիքով ընտրել հնարավորինս լավ կաթնամթերք։ Ինչի վրա է ուշադրություն դարձնում։ Շատ կարևոր է, որ սպառողը մի պարզ հարց տա իրեն։ Ինչից է ստացվում այդ կաթը։ Գրած չի։ Պիտակների վրա նշվում է։ Կաթը ստացվում է կովից, թե ստացվում է խառնուրդից, թե ստացվում է հավաքագրված, այսինքն այստեղ բազում ինչ պիտի տեսնեմ, ինչ պիտի գրած լինի։ Եթե արտադրողը ունի սեփական ֆերմա եւ կաթը ստացվում է այդ ֆերմայից, ոչ կաթի փոշու եւ ոչ հավաքագրված կաթի միջոցով, եւ կրկին պետք է նշեմ, Սերմի Սեղան հայեցակարգը աշխարհում շատ քիչ վայրերում է օգտագործվում, ինքը ոսկե ստանդարտն է, բայց կա այդ մեթոդը եւ դա միակն է, որը կարող է բացարձակ որակի կաթ տրամադրել, բացարձակ որակի։ Եվ անպայման պետք է սպառողը իրեն այդ հարցը տա, նույնիսկ եթե չունի այդ ինֆորմացիոն հնարավորությունը, միակ վայրը, որտեղ կարող է նա կարդալ, դա պիտակն է։ Իսկ Հայաստանի Հանրապետություն դա իրականում շատ հեշտ է, պետք է հասկանաս արտադրողը ունի իր ֆերման չունի, հավաքագրում է, փոշուց է պատրաստում, ունի գործարան, որը օրինակ ունի միջազգային սերտիֆիկացում, օրինակ մեր գործարանը միակն է կրկին։ Բայց շշի վրա գրած է դա այդ ամբողջը։ Շշի պիտակի վրա այնուամենայնիվ տարբեր տեղերից ինֆորմացիա պետք է իմանաք, օրինակ նույն
ISO ստանդարտ սերտիֆիկացման մասին պետք է ասեմ, մեր կատնամթերքի ընկերությունը միակն է, որ ունի FSSC 22000 սերտիֆիկացումը կատնամթերքի գործարանի համար, դա եզակի մի, այսպես ասած, վկայական է, որը կրկին վկայում է, խոսում է այն մասին, որ որակյալ կաթ է ստացվում այստեղ։ Շնորհակալություն, հարգելի հեռուստատողներ, մենք այսօր խոսում ենք կաթի մասին, կաթի որակի մասին։ Դե կաթի օգտակարության մասին կարծում եմ խոսելը ավելորդ, թե ամենակարևորը փորձեցինք բացատրել ինչպես կարող եք դուք ինքներդ առանց կողմնակի օգնության մտնել խանութ եւ ընտրել հենց ձեր ու ձեր երեխաների համար օգտակար կաթը։ Մեր այսօրվա հյուրը Երեմյան ընկերությունների խմբի գլխավոր տնօրենի տեղակալ մարքեթինգի եւ հաղորդակցության դեպարտամենտի ղեկավար Լուսինե Երեմյանն է։ Շնորհակալություն, մնացեք մեզ։ 2012 թվականն էր, երբ Ֆրանսիահայ անվանի բժիշկ Գևորգ Աբգարյանը որոշեց Փարիզի հյուսիսային հոսպիտալի ուռուցքաբանության փորձը ներդնել հայրենիքում։ Իմ Փարիզի հիվանդանոցս ու Նայրի հիվանդանոցը քույր հիվանդանոցներ եղան օնկոլոգիայի թեմայով։ Նայրի նորաբաց քիմիաթերապիայի ծառայությունն անվանակոչվեց պրոֆեսոր Աբգարյանի կնոջ անունով, նրա մահվան պատճառը ևս քաղցկեղն էր։ Գևորգ Աբգարյանը կնոջ մահվանից հետո էր խոստացել Հայաստանում ևս ունենալ եվրոպական չափանիշներով աշխատող քիմիաթերապիայի բաժանմունք։ Դա այն տարիներն էր, որ Հայաստանում նոր ձևավորվում էր արտասահմանյան ոճով, արտասահմանյան ուղեցույցներով աշխատելու կարևոր փորձը։ Հենց այդ թվերից մեր մոտ դրվեց հիմքը, որ աշխատել խիստ եվրոպական եւ ամերիկյան ստանդարտներով։ Մենք սկսանք բոլոր հայ հիվանդներու դվյալները ամեն երկուշաբթի փոխանցել Փարիզ, Լևոն Բադալյանը ինձ փոխանցում էր, ես երեքշաբթի գնում էի Tumor Board-ին, այսինքն կոնսիլիումին, խնդրում էի, որ հայ հիվանդներու քննարկենք։ Ու իմ ընկերներս շատ լավ ընդունեցին դա ու բոլորը քննարկում էին։ Մի բա եկավ, ինձ ասեցին, որ գիտես, դու գարիք չունես ալ մեզ դիմելու, որտեղ քու բաժնեվարիչը շատ լավն է։ Խնդրեմ դու կոնդեղ մի հատ Tumor Board ստեղծեք։ Եվ այդպես արեցինք։ Քիմիաթերապիայի եվրոպական մոդելի բաժանմունք լինել նշանակում է ունենալ ոչ միայն ժամանակակից սարքավորումներ, այլև հատուկ վերապատրաստված բուժանձնակազմ։ Բազմամասնագիտական թիմ Tumor Board, որը կքննարկի բուժառուի հիվանդության պատմությունն ու բուժման անհատական պլան կկազմի։ Հոգեբաններ, որոնք կաջակցեն քաղցկեղը հաղթահարող մարդուն, եւ բուժքույրեր, որոնք կտիրապետեն նորագույն պրեպարատներով աշխատելու բոլոր նրբություններին։ Քաղցկեղի բուժման շղթայի կարևոր այս օղակները հաջողությամբ ներդրված են Նայրիում։ Եկան մեզ Ամերիկայից ստուգելու JCI որակավորումը եւ մենք ստացանք դա շատ բարձր գնահատականներով։ Շատ հբարդ եմ դրանով, որովհետեւ տեսամ, որ իսկապես շատ լավ են անում, Ամերիկայից տարբերություն չունենք։ Բաժանմունքը ոչ միայն տարածաշրջանի մակարդակով, այլ նաև աշխարհի մակարդակով ունի իր տեղը, իր լավ դիրքերը եւ մենք բարբերաբար ունենում ենք հիվանդներ, այո, հարևան երկրներից, հիմնականում Ռուսաստանից, ավելի շատ Ռուսաստանի հայեր են, բայց երբեմն լինում են նաև ռուս քաղաքացիներ։ Գնում են ահագին փողեր են ծախսում Գերմանիա, Ֆրանսիա, ինչ իմանամ Զվիցերիա ու տեսնում եմ, որ մեր առաջարկած բուժումը նույնն է ու մենք մի քիչ ավելի լավ ենք անում, որովհետև նայեցեք Ֆրանսիա օնկոլոգին տեսակ, հետո չեք կարա տեսնան օնկոլոգին։ Եթե մի խնդրեմ եղավ, պետք է գնաք շտաբօգնության բաժանմունք։ Այնտեղ բժիշկին տեսնում ես 5 րոպե։ Ես տեսնում եմ մեր բաժանմունքում 50 րոպե մի ժամ հիվանդին բաղում ենք։ Քիմիաթերապիայի ծառայությունում գրագետ եւ անվտանգ բուժմանը զուգահեռ առավելագույն հարմարավետություն է ստեղծվում յուրաքանչյուր բուժառուի համար։ Քիմիաթերապիայի ընթացքում մազաթափության կանխման համար կիրառվում են ժամանակակից սարքեր, երակները վնասելու բարդությունից խուսափելու նպատակով իմպլանտացիոն կաթետերներ։ Նայրի բժշկական կենտրոնի ուռուցքաբանության բաժանմունքը տարիներ շարունակ ամբողջ հանրապետության համար ապահովել է մի ստանդարտ, որին որ շատերը ձգտել են եւ մինչ հիմա ձգտում են։ Տարեց տարի ստեղծվում են նոր դեղեր, բուժման նոր մեթոդներ, ինչը բնականաբար ավելի բարձրացնում է բուժման արդյունավետությունը։ Եվ մենք տեսնելով այդ հիվանդներին, ովքեր որ բարդ վիճակում դիմել են մեզ, եւ հետո առողջ վիճակում գնում են տուն, իհարկե շատ մեծ ուրախություն ենք ապրում։ Ես վերջնական արդեն
բուժված վիճակում եմ գտնվում, իմ կարգավիճակը արդեն բացարձակ առողջ կարգավիճակ է։ Հիմա որ նայեմ, երևի թե 15 րոպեից արդեն ես մի քիչ տխրելով, որ հրաժեշտ եմ տալու ես շատ հրաշալի կոլեկտիվին, բուժանձնակազմին, բայց ես կհանդիպեմ երևի, առաջիկայում անպայման երևի պրոֆիլակտիկաների համար կհանդիպեմ։ Ես բուժվեցի ու ես գնում եմ դեպի աշխարհի կենտրոն Օշակա։ Այն դեղամիջոցներն ու բուժման այն որակը, որ տարիներ առաջ կապվում էին բացառապես արտերկրի կլինիկաների հետ, հաջողությամբ ներդրվել են Հայաստանում, քաղցկեղի շատացող դեպքերի կողքին ավելացնելով ապաքինման պատմությունները։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Ուզում եմ հիշեցնել, որ մեր ամբողջ թիմը աշխատում է մեկ նպատակով, որպեսզի ձեզանից յուրաքանչյուրը լինի առողջ եւ պահպանի իր առողջությունը։ Եղիր առողջ, կհանդիպենք։